Mici mai țamacain, nor balistic hârti reportarkel rusakan zorkă, Rusastan, Kazahstan, Sahmanin. Rusastanii pashtpanutyan naharaarutyuna haytnume vor Astrakhani shrjani kapustin yar portsadashtits e artsakvel hrtirra. Ayn jshgrtutyamb khotsel e Kazakhstani Sarishagan zoravarjaranum tegadrvats paymanakan tirakhe. Միացյալ Նահանգներում իմացել են, որ Ռուսաստանը պատրաստվում է նոր զենքի փորձարկման։ Պաշտոնական Մոսկվան հայտարարել է, որ ստանձնած պարտավորության համաձայն տեղեկացրել են Պենտագոնին։ Ինչպես նախկինում, այնպես էլ հիմա հրթիռի արձակման մասին տեղեկացրել ենք Միացյալ Նահանգների մեր գործընկերներին։ Նման պայմանավորվածություն կա 1988-ին ստորագրված պայմանագրով։ Եվ քանի որ Պենտագոնում գիտեն, թե ինչ զենքեր է փորձարկում Ռուսաստանը, պետք է իմանան նաև, որ Ուկրաինայի զինանոցը համալրելու ժամանակն է։ Ուկրաինայի վարչապետն է Միացյալ Նահանգներից ու Կանադայից զենք խնդրել։ Տորոնտոյում է Դենիշ Միհալը հանդիպել Ջասթին Տրուդոին։ Մենք պատրաստվում ենք հակահարձակման, մեզ ավելի շատ զինամթերք է պետք, ավելի շատ սպառազինություն, ավելի շատ ծանր տեխնիկա։ Կանադայի վարչապետը խոստացել է ռազմաճակատ ուղարկել 21,000 ինքնաձիգ, 38 գնդացիր և ավելի քան 2,400,000 փամփուշտ։ Ուկրաինան պայքարում է մեր դավանած ժողովրդավարական արժեքների և սկզբունքների համար։ Մենք կշարունակենք անել ամեն ինչ, որպեսզի ապահովենք Ուկրաինայի պաշտպանությունը։ Ուկրաինայի նախագահն էլ է դիմել միջազգային գործընկերներին, հորդորելով չորորվել արյան գնով ձեռք բերված դափնիների վրա։ Անցյալ տարվա համեմատ ռազմաճակատի որոշ կետերում իրավիճակն ավելի հանգիստ է, բայց դա չի նշանակում, թե կարելի է խնայողություններ անել օգնության հաշվին։ Ուկրաինան շտապում է, որովհետև ուզում է հակահարցակումը ամռանը սկսել, թեև ավելի վաղ նախատեսում էին գարնանը անցնել հակագրոհի։ Պաշտոնական Կիևը չի հստակեցնում, թե ինչու են փոխվել պլանները։ Շատ փորձագետների համոզմամբ դա կապ ունի Պենտագոնից անհետացած գաղտնի փաստաթղթերի հետ։ Համացանց արտահոսած փաստաթղթերում տեղեկություններ կային այն մասին, թե ինչպես է Զելենսկիի բանակը նախատեսում հետ բերել կորցրածը։ Հասմիկ Սերոփյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։